Դավիճակը արտակարգ է եւ պետք է արտակարգ միջոցներ ձեռնարկել այս հարցը լուծելու համար։ Էլ չեմ ասում բանը, երբ որ սահմանափակումներ էինք դրել կորոնավիրուսի հետ կապված ինֆորմացիա տարածելու, դա էլ պարզվեց խոսքի իրավունքն են խախտում։ Հիմա չեն խախտում, ով ինչ հիմարություն ասես ասում է։ Կորոնավիրուս չկա, փող են տալիս, որ մարդկանց փող են տալիս, որ բանից վթարից ենթարկվածների հարազատներին փող են տալիս, որ իրանք համաձայնվեն, որ իրանք հարազատը կորոնավիրուսից է մահացել։ Եվ այլն եւ այսպես շարունակ։ Մի հատ էլ բան կան, կառույցներ կան, 30 տարի Հայաստանին ասել են, պայքարեք կոռուպցիայի դեմ, պայքարեք ընտրակաշարքների դեմ, պայքարեք ընտրակեղծիքների դեմ։ Հիմա որ ռեալ պայքար է սկսել, ասում են, վայ բա, այդ ինչ եք բան անում, ընդդիմությանը ինչ եք ճնշում։ Բա 30 տարվա կոռուպցիոներները հիմա ընդդիմություն են, այդ շատ լավ ձև է, ես ընդդիմություն եմ, ինձ բան մի ասեք։ Ու ընդհանրապես պետք է այս հարցերում կողմնորոշվել։ Որ ուղղությամբ գնում ես, պարզվում է սխալ է։ Հյուսիս գնա սխալ է, հարավ սխալ է, աշխարհակահայական նկատիչ ունի։ Արևելք է, արևելք սխալ է, ոչ մի ճանապարհ չկա։ Տպավորությունը, որ ուզում են մեր ձեռներն ու ոտերը կապեն ու ասեն ոչ մի բան մի արեք։ Արտակարգ դրությունը պետք է արտակարգ միջոցներ ձեռնարկվեն։ Վերջես ու այդ նենիպներին պետք է վերջ տան։ Հրապարակեք հասցեալ հասցե։ Հրապարակեք այն մարդկանց տվյալները, ովքեր առավոտից իրիկու կորոնավիրուսի դեմ խոսում են, ընտանիքի կեսը հիվանդ է։ Շատ լավ, դրվում է քվեարկության հարցը։